Այսօր մեր երկրորդ օրն է, Տորրեմոլինասում, դե երեկ տենց road trip-ի մեջ էինք, այսօր որոշեցինք ավելի սենց ծովային հանգիստ ունենանք։ Հիմա ոչ մի բան չի հետաքրքրում, մենակ ուզում եմ շուտ մտնեմ ջուրը ու մի քիչ սևանամ։ Պրծավ ամառը։ Դժգոհ եմ ես այս տարիքով կանանց համար, որ սենց իրանք պատրաստված շլյապաներով։ Խոսում եմ, այ, խոսում եմ գժեր։ Շատ հավես է այս կողմերը, այս ծովային հատվածը, ժողովուրդ։ Միանշանակ կարագ գաք Իսպանիայի այս կողմերը։ Costa del Sol, թարգմանաբար նշանակում է արևի ափ, այստեղ համարյա կլոր տարի միշտ արև է, դրա համար էլ այդպես է կոչվում ափը, գտնվում է Իսպանիայի հարավում, Անդալուզիայի ռեգիոն, ոնց որ կա Լազուրնի բերեգ, այս Costa del Sol-ն էլ իրանց այդ ափն է։ Լողափերը բոլորը public են, այսինքն ոչ մի հյուրանոցի, ոչ մի լողափ չի պատկանում։ Մարդիկ գալիս են իրանց զոնտիկներով, իրանց աթոռներով, սրբիչներով, մի խոսքով շատ հավես է։ Գնային առումով միգուցե մի փոքր ավելի թանկ լինի, համեմատած, չգիտեմ, Կիպրոսի կամ Եգիպտոսի հետ։ Չնայած Կիպրոսն էս չի որ էժան է, կարելի է այստեղ ավելի մատչելի տարբերակներ գտնել։ And can we have մեր pancake-ը եկավ, pistachio։ Ծովափնյա կաֆեում, ռեստորանում մի թեթև հաց կերանք, տեսակ ինչ ենք կերել, փակվեց 25 եվրո հաշիվ։ Նորմալ է, հա՞։ Հա՞։ Այդքանը ժողովուրդ ջան, իսկ հիմա գնում ենք, փոխվենք, լողանանք, սիրունանանք ու գնանք outlet։ Yeah։ Նա Plaza Mayor։ Մենք եկել ենք outlet, ահռելի տարածք, լիքը խանութներ, զեղչեր։ Հետևորդներիս ցույց եմ տալիս այս պայուսակը։ Օ, նայ, որ իրա մեջ բաներ ես դնում, սենց հա դառնում։ Սենց փախած բաներ որ եկել, էս ոնց են, այս հալա որ մենակ մի հատ սումկա եմ առել։ Գլխակ եմ ուզում։ Մենք դեռ փնտրտուքների մեջ ենք, ամեն ինչ այնքան շատ է։ Այս սուտկեն տեսել էի։ Մտել եմ Տիգրանչիկին մի բան նայեմ, Ֆրանց Լորանից։ Ինչ դուրս եկավ, ռազմեր չկա։ Իսկ հիմա գնում ենք։ Ո՞նց մտնենք։ Գնում ենք Zara-ի outlet։ Օ, H&M եկա։ Nice։ DZ։ Կհանդիպենք վերջում, երբ որ արդեն շոփինգս արած լինեմ։ Քանի որ երևի ականատես եք, որ ամեն երևի 30 վայրկյանը մեկ ինքնաթիռ է թռնում outlet-ի տարածքով ու շատ ցածր, կա տաբլո ինքնաթիռների չվացուցակ։ Arrivals, destination։ Մամաս շատ կսիրի այս տաբլոն։ Ինքը քանի որ տենց կես դրույք դիսպեչեր է աշխատում մեր թռիչքների ժամանակ։ Մենք ավարտեցինք մեր շոփինգը, ավարտեցինք ինչ առումով, ստիպված զոռով մեզ հանում էստեղ։ Չէ, կատակ եմ անում, իրականում այն ինչ որ պետք էր, առանք։ 30 վայրկյանը մեկ սամոլյոտներ ա թռնում ու շատ ցածր։ Կփորձեմ ձեզ ցույց տամ այն ամենը, ինչ որ առել եմ։ Ինձ շատ դժվար ա կանգնեցնել, երբ որ խոսքը վերաբերում է շոփինգին։ Ասում ենք հաջողություն այս հրաշք աուտլետին։ Գնանք, արդեն շոփինգի մասին չմտածենք, գնանք վայելենք մեր մնացած օրերը, վայելենք ծովը, արևը ու մնացած այն բոլոր բարիքները, որ մեզ տալիս է Իսպանիան։ Շնորհակալություն։ Bye։ Բայց ես դեռ ժամանակ ունեմ։ Մի հատ էլ վազեմ խանութ, ոչ մեկին չասեմ։ Սոնա, 34 րոպե հələ ունես, ինչ պիտի անես։ Սկսենք օրը, թող բոլորի օրը սենց սկսվի։ Այսօր գնալու ենք ծովից հետո Մալագա ֆրֆռալու և գնալու ենք Պիկասոյի թանգարան։ Չգիտենք ինչ ա իրանից ներկայացնում, Մալագայում ա գտնվում թանգարանը, ու ինչ որ տենց research արեցինք, պարզվեց, որ ծագումով հենց Մալագայից ա ինքը։ Nice։ Уроженец Малаги, ոնց որ ռուսերը կասեն։ Ավարտել է Մալագայի ծխական դպրոցը։ Հետո այնտեղ երևի հաց կուտենք, խանութ մանութ, կգանք։ Չէ, խանութ չէ, please, չէ։ Դու չգիտես, նայ, դու չգիտես։ Եվ հետո մենք լոտո ունենք շահած, այդ լոտոն պիտի փոխանակենք գումարի հետ։ Ահագին գործ ունենք այսօր քաղաք։ Խնդրում եմ։ Հետո կվերադառնանք արդեն հետ ու երեկոյան կգանք էլի ծովափ։ Կարանք գնանք Ботанический сад։ Վայ, գնա դու։ Կարանք գնանք բան, исторический музей Малаги։ Կարանք գնանք contemporary art, այն ինչ հիշում ես այն քաղաքը։ Նախ դա Մալագայում չէր, դա Միխասում էր կամ էլ այն մյուս քաղաքում։ Մալագայում էր։ CAC Մալագա, մենք դա տեսել ենք Ռինեկի օրը, ցերեկով Մալագայում։ Գրազ գալիս ես։ Գրազ գալիս ես։ Հա։ Եթե ես եմ կրում, այսօր խանութներով ենք գնում։ Հա։ Իսկ եթե ես եմ կրում, չեն գնում խանութներով։ Չեն գնում խանութներով։ Եթե ես քեզ տանում եմ CAC Մալագա, մենք պրծնում ենք դրանը։ Центр современного искусства Малага, CAC Малага։ ChatGPT շդեշինգերի մեջ է։ CAC Միխաս։ Էս չենք տեսել մենք։ Вообще չենք տեսել։ Սա Նարեկ ջան, ժամանակակից արվեստի թանգարան է։ Ասպա вообще չենք տեսել։ Ուրիշ ձև էր գրած։ Նայ, նայ, ես մա ցույց եմ տալի ոնց էր գրած։ Էս սրա տակ էլ կանգնել նկարել ենք CAC, նայ մի հատ էլ էս շենքի տակ։ Մենք գտնվում ենք Պիկասոյի թանգարանում, Մալագայում, արդեն ներս ենք մտնում։ Մեզ չթողեցին, որ ներսում վիդեո տարբերակով նկարենք, ինչը հասկանալի է, բայց մեկը մենք ջղայնանում ենք այդ փաստի վրա ու թաքուն փորձում ենք ինչ-որ բաներ նկարենք։ Քառակուսի կանոնները, որը ես էլի գտա Լունիկին։ Էս էլ հո ես չեմ, էս էլ Պիկասոն է։ Մի հատ շատ լավ գիրք կար, չգիտեմ ինչի չոռը։ Պիկասոյի շունը, որը տաքսա եղել, Լամպա անունը եղել։ The Dog Who Ate Picasso։ Ինձ թվում է կյանքը կերել է Պիկասոյի։ Մի խոսքով, եթե գաք Մալագա, անպայման այցելեք Պիկասոյի թանգարան, ինքը մեծ չի, երկու հարկանի, տենց բավականին կոմպակտ մուզեյ է, որտեղ իր ստեղծագործական հենց սկզբի տարիներից մինչև վերջին տարիներ կա, այդ տրանսֆորմացիան տեսնում եք, ստիլերի փոփոխությունը, вообще զարմանում եք այս մարդու մտքի թռիչքի, ֆանտազիայի ու աննորմալության վրա։ Չգիտեմ, իհարկե իրա նմանը չկա։ Ես մի հատ նկար եմ շատ ուժեղ ֆիքսել, որը սենց տպավորվել է իմ մեջ։ Այդ ցուցահանդեսը, որ ուզեցել է անի, բայց ցուցահանդեսը բացվել է իրա մահից 6 շաբաթ հետո էս։ Կոչվում է Տորիադոր։ Շատ փող ունենամ, կառնեմ։ La Tarta։ Hola. Which one is the best? What do you recommend? More famous is the traditional cheesecake. Traditional one, yeah? Կոխե ուզում ես։ Հա։ Espresso, latte. Espresso? Yeah, espresso. Յաբա որ շատ քաղցր չի։ Հաց մտնենք, էլի։ Ասենք հիմա ես չեմ, դու ես։ Ես ինչ անեմ, որ գալիս եմ։ Խաղ ա։ Փոքր ժամանակվա խաղն ա մեր, հիշում եք։ Այստեղ ինչ լավ ա ստացվում։ Давай։ Փակի բերանդ, փակի։ Ու։ Քո համար նվերում եմ։ Ինչ է։ Какашка на пульте управления։ Էս ինչ է։ Չոնես։ Չեմ անում։ Չէ։ Մազերս փչացրիր։ Զարա։ Այ։ Պրոստը պիտի մտնեմ։ Ինչի համար։ Դե խնդրել են։ Զարայի տերն ու Բիմբայի տերը։ Հա։ Ասաց մի հատ մտեք, նկարեք, էլի, խնդրում եմ ձեր բլոգի համար։ Դե օքեյ, բայց գնանք նկարում։ Հա, բա քեզ թվում է ինչ պիտի անենք։ Ով որ բան է առել այնտեղից, մենք ընկել ենք կրակը, ժողովուրդ, մենք չէ, ես, Բիմբայի ձեռը։ Նոր բան ենք բացահայտել մեր համար։ Բիմբա ա Լոլա։ Չէ, յա։ Բիմբա յա Լոլա։ Բիմբայի Բիմբա Բիմբան և Լոլան, Լոլան։ տենց ասած։ Բիմբա յա Լոլա։ Իսպանական բրենդ է դա։ Սանա։ Հա։ Hola, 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 bye, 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 bye։ Ասում ա, արխային վերցու, ինչ ուզում ես, կարաս առնես։ Ես քո ցավը տանեմ, Գայան ջան։ Սանա, Սանա։ Առաջի անգամ քսվել եմ այս քանի օրերի ընթացքում։ Okay, Fenty Beauty ունեն, Fenty Skin չունեն։ Ուֆ, շոնա։ Всё, գնում եմ կասա։ Այս դուխիներին ծանոթ ես։ Լրիվ ոնց որ խարույկի մոտ լինես։ Ընտիր։ Գնանք, գնամ վճարեմ։ Օ, Fenty Skin։ Այս Fenty-ց եմ ուզում։ Փորձում եմ, ոնց է ինձ առնեմ, փորձեմ։ Ինչ ես անում։ Ուֆ։ Հորիցս էլ է հատը, ցանել եմ բանը։ Օ։ Բայ, մամա։ Չէ, չէ, բան չունեմ։ Որ ասեղ սիրուն է այս անտեր խանութում։ Ախ, այս սումկեն էլ է ինչ լավն է։ Է։ Ինչ սիրուն է։ Ներվ են անում ես այս խանութից։ Սաղ սիրուն է, ջոգում ես։ Բայց օրինակ սա ինչ է։ Գինը ասեմ, զեղչով պրիտոն։ Զեղչով։ 75 եվրո։ And also, can I see the other one, please? Thank you։ Կարաս գուշակես։ 50 եվրո։ Okay, նայ գինը։ 100 եվրո, այո։ Էս այդքան։ Չէ, դե լավ է։ Դե հա, իհարկե չէ։ Thank you։ Thank you։ Նեղված thank you է։ Մի հատ էլ եմ բան նայում ու գնում ենք։ Լուրջ արա։ Արի էս պլաշի գինը նայենք։ 295 եվրո, առանց զեղչ։ Օրինակ էս շորը սիրուն էր, որ էս աղջիկը բզբզում էր։ Դրա վրա կա 30% զեղչ, բայց 150։ Serían 140 justo. English, please. 140. Էխ, ինչ արած, ինչ արի, լավ արի։ Բայց իրականում, որ խորանում ես, 140 եվրո։ Հա, 60,000 դրամ։ Նորմալ է այս։ Երեք կտոր շոր եմ առել, երեքն էլ բավականին թրթռիկ, ես իմ ինչեր չեմ առել, տես ջինսից շոր եմ առել։ Խեմ արդարան։ Առել ես, լավ ես արել, դու տանը։ Ուր տանես։ Չդիմացա առա։ Ուր են գնում։ Rebajas։ Hola։ Բիմբա ես։ Լոտոներս վերցնեմ, որ փոխանակեմ։ Տես, փողս հետ բերեցի Բիմբայի։ Այսքանն էր, չէ՞։ Hello։ Hi։ Hola. Pagos Leaco, avisos, Avit pagos, premio, 15 euros, pagar, 15. Presione validar. Pagos Leaco, avis, Pagos Lea, Avit, Pagos Lea, Avit, pagos. Շատ ավելի։ Premio, 97, 9, 7. 80, 87 or 90? 90. Okay. 7. 97 հնար։ Բայց ինչ ենք առնում։ Մի հատ վերցնենք փողս, հետո կորոշ։ Grazie, grazie. Bye bye։ Երկու հատ են 10-ից առնեմ։ Առ։ 2. Ահա։ 2։ Էս մեկը։ One more. Դե գնացինք ջնջենք։ Աղբականոց։ Ուզում ես։ Իմ հետ ասոցիացվում է Ձիկի անգել սերիալի հետ։ Գիտես խի։ Հա, այն որ Իվոնը Միլագրոսը գնում են Заброшенный дом։ Կարծեմ Իվոն իրան ծաղիկ է նվիրում։ Այս տերևներից հա, ու սենց ծաղիկ է։ Հիմա կողա սա ծաղիկ է դառնալու։ Ես հիմա կփորձեմ գտնեմ այդ ծաղիկը ու ձեզ ցույց տամ։ Grilled white fish fillet։ Okay, մի հատ դրանից։ Բերում են։ Ջնջում ենք լոտոն։ Հիշում ես ինքը ինչ է։ Ահա։ 7։ 7, 10 եվրո։ Всё, հետ բերեցի։ Շնորհավորում եմ։ Վզված ենք։ Մի հատ է դուրս արի, էլի։ Ինչ կեղմի օր։ Thank you։ Բերեցինք 12 եվրո։ Էլի բաց։ Պատվիրել ենք աշխարհի տարած անչոուսը։ Pepito y cojonudo. Grazie։ Եվ պատվիրել ենք սենց պինչո, պինչոս, Պինչոս։ Պինչոս։ Այս հացի վրա տարբեր բանիկներ։ Колбаски, мисики и так далее։ Salt. Salt, yeah. And two beer. Եվ պատվիրել ենք սենց էլի fried fish, սպիտակ ձուկ է ինչ-որ։ Բաները։ Որ երեկոն ծով չգնացին։ Փակեցինք հաշիվը, որը կազմեց 45 եվրո։ Okay, bye։ Կուլտուրայի կենտրոնն է Մալագայի։ Շատ կուլտուրնի տեսք ունի, ինչ խոսք։ Շատ սիրուն է այս քասը։ Ծտերը, ծտերը։ Вообще սենց music լսող չէր շոֆերը։ Вообще, պիտի տենայր просто։ Էս ինչ նոր մոդա է եկել, կուպալնիկի տեղերը, բայց այս սենց կուպալնիկի, զագարի, որ երևա այս զագարը։ Երիտասարդների մոտ շատ-շատ է, երիտասարդ աղջիկների մոտ շատ-շատ է։ Դե լավ։ Իրան ես ուզում նկարես։ Էս մենք հատուկ սենց ենք ամ իբր, բայց նայ չտեսնի։ Տեսա գալստուկը ոնց որ հետ գցե, որ պաղպաղակի մեջ չընկնի։ Ու իրար ռոզվի կոստյումը ընտիր էր։ Բաց հա։ Ճառը շատ սիրուն այս կարճը։ Էլ էստեղ։ Սիրուն է։ Զեյթունը։ Զեյթուն։ Զեյթունը։ Օ, ափսոս էր, այսքան է որ։ Ոյ, սիրուն ռիժի մազեր ունի այն աղջիկը։ Այս ծառն էլ է սիրուն։ Bimba y Lola։ Ուզում ես։ Հաստատ։ Մի հատ ծառա չտեսանք։ Թե դու տեսել ես, ձեն չես անել։ Հա։ Տեսել ես։ Նայ, արդեն հերթ է։ Ուզեիր ես Բիմբա յա Լոլան համառքանց բաժնի ունենալ։ Բարդ հարց ես տալի։ Իրա մեջ չկա այդ տղամարդկային ֆեշնի այն նուրբ չորությունը։ Ուզում ես ասես կուզեի, թե չէ, լավ կուզեի։ Պատասխանը որտեղ չկա։ Ճոճը, ճոճը։ Բայց ինձ թվում է չկար Զարա։ Այնտեղ է Զարան ինձ թվում է։ Գնանք Զարա։ Հələ այն աղջիկը մայք է։ Քանի որ մենք չենք գտնում Զարան, բայց Սոնան արդեն քիչ-քիչ պանիկայի մեջ է ընկնում, ոնց կարա Զարա չլինի, որոշեցինք։ Կա Զարա, գիտեմ որ կա, Գարեն ասել է որ կա։ Արի, գտել եմ Զարա։ Ուրա, ընդե։ Ընդե։ Hola, hola։ Massimo Dutti-ում ենք, նվեր ենք առնում Ռաֆայել Երենոսյան։ Տես նայ, չեմ նայում կանացի։ Ինչ փոքր չէ։ Card? Տես ինչքան զեղչված բաներ կա, բայց չեմ նայում։ Հա։ Всё, վերջինն է։ Բոխ, ուտեմ մազերը։ Զարա։ Բայց խեստ է Զարան, խե օրինակ էս գլխավոր փողոցի վրա չի։ Որտեղ ես պահել են քեզնից Զարան։ No։ Իրանք գիտեն տեղը, քեզնից են։ No։ No։ Պահել է, որ չմտնես։ Չի կարա տենց բան լինի։ Zara, Zara Home, Zara, Zara Home։ Ուզում ես նստի ինձ։ Ուզում ես, թե չես ուզում, ասա։ Այն տղու կողքը։ 1 hour later. Այսօր ծկարա ներկայացման համար այս վերխուշկան ես առա իմ համար, և այս շորը ես առա իմ համար։ Այդքանը, այսքանով ասում ենք վերջ իսպանական Զարային։ Ասում ենք հաջողություն, մինչ նոր հանդիպում։ Խոսք ես տալի, որ հաջորդ 2 օրը դու չես մտնելու խանութ։ Որ եմ մտնեմ, եթե չգամ ստե արենք, չեմ մտնի։ Ոնց որ իսկական են նայում կատուները։ Ինչ ասի նոր Զարայում դու։ Ասի էլ Զարա չեմ մտնելու Իսպանիա։ Զարա եմ ասել։ Չէ։ Ասիր սրանով վերջ ենք դնում Զարա։ Էլ ոչինչ։ Տենց չեմ ասել, ասել եմ սրանով վերջ ենք դնում Զարայի, իսպանական Զարա Զարային։ Այսքանով ասում ենք վերջ իսպանական Զարային։ Ասում ենք հաջողություն, մինչ նոր հանդիպում։ Խոսք ես տալի, որ հաջորդ 2 օրը դու չես մտնելու խանութ։ Որ եմ մտնեմ, եթե չգամ ստե արենք, չեմ մտնի։ Մի հատ կոշիկ էր, երեկ որ աուտլետում տեսա, 38 էր։ Կոշիկներն են, էլի, որ ամեն ինչ է։ Մի հատ կոշիկ։ Հա տեսնեմ, կա, չկա։ Չկար կանացի։ Մենք ավարտում ենք մեր 4-րդ օրը Անդալուզիայում։ Այսօր օրը անցկացրեցինք Մալագայում, առանց շոփինգ չստացվեց ոչ մի կերպ։ Հուսով եմ շոփինգի վերջին օրն էր սա, բայց հուսով եմ, չեմ խոստանում, մարդ ես։ Մարդ ես։ Ամեն ինչ կարա լինի։ Վաղը մեր նախավերջին օրն է, հաստատ ծովը ավելի շատ է լինելու վաղը մեր կյանքում։ Իսկ այն մյուս օրը էլի road trip ա մեզ սպասվում։ Մեր ընկերները մեզ լավ տեղեր են տանելու, էդ էլ կտեսնեք վլոգում։ Մի խոսքով շատ հագեցած, սիրուն վլոգ ա։ Հուսով եմ գնահատում եք։ Բարի գիշեր։